Սով Արտուրիս գտած թող սորվի, Արտուրս ռազմական լոջիկ կուզե։ Սով անպայման Արտուրիս գտած թող սորվի։ Համոզված լինելով, որ գուցե այս պատերազմն անվերադարձ բաժանի կնոջից ու որդիներից, նախքան ռազմաճակատ մեկնելը պայմանագրային զինծառայող Հովանես Խաչատրյանը պատգամեց կնոջը իրականություն դարձնել համատեղ կյանքի բոլոր երազանքները։ Այդպես էլ եղավ, Հովանեսն ընկավ մարտի դաշտում։ Ցեց ինչ կեղնի մի քնա, այս անգամ էլ դու մի քնա։ Սավ չէ, ես ետ պտի էշտամ, տեղ իմ տղեկի սարունն է թաքվե։ Սավ դու գիտես, ընդեղ 18 տարեկան զինվորը կսպասե, որ ստեղից իրան օգնող պտի եղնի։ Սիրելի ամուսին, նվիրված հայր ու որդի, անխախտ օրինաչափության նման Հովանեսն էլ մյուս հերոսացած հայորդիների պես բացառիկ նվիրյալ էր հայրենիքին, իսկապես արժանի զավակ։ Ինձ համար շատ դժվար է, բայց ես իմ ամուսնով հպարտ եմ։ Հա, հպարտ կին, որովհետև չթողեց իր տղեկին, մենակ չթողեց։ Հովանեսը ռազմաճակատում էր կրտսեր եղբոր, Սևակի հետ։ Ավակ եղբոր անցած բոլոր դժվարությունները, հերոսությունները Սևակը սեփական աչքերով է տեսել։ Պատերազմի դառը օրերը միասին կիսեցին եղբայրները, սակայն միասին տուն դարձ այդպես էլ չեղավ։ Ցավալի պահերը հիշելիս Սևակն անզոր է զսպել արցունքները։ Վերջի օրը կերմանք։ Ես երեխեքի ով պիտի լինի։ Սավ ու հերս։ Կյանքեր փրկելը դարձավ Հովանեսի բնութագիրներից մեկը։ Մարտի ծանր ու դաժան օրերին Հովանեսը կամքը չէր կորցնում։ Միայն առաջ, առանց նահանջի ու հետ դարձի։ Զինակիցները դիրքի ավակ կրտսեր սերժանտ Հովանես Խաչատրյանի մասին միայն ակնածանքով են խոսում։ Հոկտեմբեր 11-ին առաջի անօտաչուի սարկից ես ու մի հատ իմ զինակից ընկերներս վիրավորվեցինք։ Առաջի մարտն օր եղել է ինձ փրկելը, այդ Հովանեսն է եղել ուղղում։ Արեմենը հանեց, իմ թևս կապեց կոտին ու ձեն տված սապ միատ էլ է կոտի, պետք որ մյուս թևը իրակապենք։ Ջոկի տղաների զոհվելուց հետո մարդկային ծանր ապրումները զսպելով Հովանեսը եկավ հայրենի քաղաք, հողին հանձնելու բոլոր զինակիցներին։ Ոչ թե պարզապես պատերազմ, այլ գիտակցված մահ։ Վերադարձավ ռազմաճակատ ու թեժ մարտերը խլեցին կյանքեր փրկող 29-ամյա զինվորականի կյանքը։ Տղեկին բերեց խնձորես, խնձորեսից է անձամբ ինքը լեն Գյումրի է բերել, ամեն ինչ արել է, ամեն մեկին իր բանով տարե հասել է իր տներին, ճիշտ է, շատ իր մոտ այնպեսի ցավեր, որ չէր հասկանում, որ ինձ թողել են դեղ մենա։ Խաչատրյանների ընտանիքն այժմ նպատակ ունի գոնե կիսատ չթողնել այն նվիրական երազանքները, որոնք Հովանեսինն էին, ամեն գնով ու խնամքով պահպանելով Հովանեսի հետ կապված բոլոր հիշողությունները։ Այս մեր փոքրիկներն են, ստեղ սկզբից իրա ինքնակենսագրականն է, հետո իրան ընկերները, հարազատները իրա մասին, ամեն մեկին նկարը իրա հետ։ Այս նկարի ժպտացող տղաներից շատերն այժմ չկան։ Ասադերյան Հրանտը, Մգրճյան Արան, եղբայրս, շատ մարդիկ է վիրավորեն, շատ ուժեղ վաշտեր, որ միայն մեր վաշտից կումարտակում հրաժարվողներ չեղան, մնացած վաշտերից շատ մարդիկ հրաժարվան պատերազմ, իսկ առաջի օրվանից չգալ։ Բոլորին հայտնի լեննականցիների ջոկատն է, որոնց մեջ էր նաև Հովանես Խաչատրյանը։ Տղաներն անվարան մեկնեցին պատերազմ։ Ծանր ու կորուստներով լի օրերին յուրաքանչյուրը գիտեր, որ ամեն պահը կարող է վերջինը լինել։ Սակայն զինվորականի հագուստը ոչ թե պարտադրված, այլ պատվով կրող ամեն մի հայի համար սեփական կյանքից թանկ կամ մեկ բան՝ հայրենիքը։ Հենց այդ ճանապարհով գնացին Հովանեսն ու ընկերները։ Հետո ամեն խաչը միշտ էլ հաղթում է։ Այո։ Թեմը հագարագորտն է։ Ենց է մի բոյի մեջ ենք։ Ենց ամը Տիգրանուհի Կուրղինյան, Խան Հովանիսյան, Այսօր։ COVID-19-ի թվերը նորից ավելանում են։ 2922 հետազոտությունից մենք ունենք 491 դրական դեպք։ Մարտի 4-ին կառավարության նիստում այս մասին առողջապահության նախարարը զեկուցեց վարչապետին։ Եթե մենք հունվար, փետրվար ամսի սկզբին ունեինք թեստավորվածների մեջ 5-7% դրական դեպքեր, ապա ինչպես տեսնում ենք, մենք արդեն մինչև 16 և հաջորդ շաբաթ
մեր կանխատեսումներով այս թիվը կավելանա։ Բայց Գյումրու ինֆեկցիոն հիվանդանոցում միջանցքները պանդեմիայի թեժորերը չեն հիշեցնում, մահճակալներն էլ դատարկ են։ Այս պահին COVID-ով վարակվածների թվի աճ չի նկատվում ու վերապրոֆիլավորվելու հրաման դեռ չեն ստացել, նշում է Գյումրու ինֆեկցիոն հիվանդանոցի բժիշկ վարակաբան Հեգնե Հունանյանը։ Այս պահին ինֆեկցիոն հիվանդանոցը աշխատում է իր բնականոն հունով, ընդունում ենք ինֆեկցիոն հիվանդների, ոչ մի պաշտոնական հրաման կամ ինչ-որ բան չկա, որ պետք է վերապրոֆիլավորվենք։ Թիրախային վերահսկողական միջոցառումները ու ուժեղացումները պետք մտցնել։ Ավանեսյանի զեկույցը լրացրեց վարչապետի աշխատակազմի ղեկավար Արսեն Թորոսյանը։ Ըստ նրա 2020-ի ամռանը լավ արդյունք են գրանցել։ Մենք լավ հաջողություններ ենք ունեցել դա անելով։ Ամռանը նաև աշնան են կարողացել դիմանալ, հույս ունեմ այս անգամ էլ կկարողանանք դիմակայել նոր ալիքին։ Շիրակի մարզում իրավիճակը կառավարելի է ու խուճապի մատնվելու կարիք չկա, բայց դիմակ կրելու ու հակահամաճարակային նորմերին հետևելու անհրաժեշտության մասին պետք է մոռանալ, նշում է Շիրակի մարզպետարանի առողջապահության և սոցիալական ապահովության վարչության առողջապահության բաժնի պետ Լեյլի Ասլանյանը։ Մենք ունենք ամբուլատոր հսկողության տակ գտնվող և բուժման կուրս ստացող 52 հիվանդ, որոնք վարակված են կորոնավիրուսով, իսկ Գյումրի բժշկական կենտրոնի տրիաժ բաժանմունքում այս պահին ունենք 11 հիվանդ։ Խուճապի մատնվել պետք չէ, պետք է պարզապես նորմերը պահպանել, սանիտարական նորմերը, գիտեք, դա հեռավորության պահպանումն է, դիմակների կրումը, ձեռքերի ախտահանումը, դրանք պարզապես պետք է պահել և առանց խուճապի։ Ասլանյանի խոսքով վարակի նոր ալիքից սպառնալիքը շատ մեծ չէ, քանի որ նախկինում վարակված մարդկանց թիվը կնպաստի, որ նոր ալիքը լայն տարածում չգտնի։ Վարակվածները բնականաբար ձեռք են բերել իմունիտետ, և ինչքան վարակված և ապակինված մարդիկ շատ ունենանք, այդքան վարակի տարածման տեմպը կնվազի։ Համաճարակի առաջին համաշխարհային բռնկումը զգոնության նոր փորձ բերեց առողջապահության ոլորտի ներկայացուցիչներին։ Հիմա պատրաստ են թե տեխնիկապես, թե մասնագիտորեն առողջապահական նոր պատերազմին։ Կովիդի համավարակի օրերին աշխատակազմը հասցրեց ձեռք բերել բավականին մեծ պրոֆեսիոնալիզմ, և հիմա շատ արագ ինձ թվում է կհասցնենք վերապրոֆիլավորվել, մեր երկրորդ մասնաշենքը լիովին ազատ է, դատարկ է, և կարողանանք նորմալ ընդունել հիվանդներին։ Covid-ով վարակման թվերն ավելանում են, թե պակասում, և նույնն է, քաղաքացիները հոգնել են դիմակ կրելուց։ Հրաչ Սահակյան, Խաչատուր Գևորքյան, Այսօր։ Տեղի է ունեցել COVID-19-ի դեմ պայքարի արդյունավետությունն ուսումնասիրող քննիչ հանձնաժողովի այսօրվա նիստը։ Օրակարգում եղել է մեկ հարց հանձնաժողովի կողմից լրացուցիչ ուղարկված հարցերի վերաբերյալ։ Հանձնաժողովի նախագահ Արկադի Խաչատրյանը տեղեկացրել է, որ վերջին նիստից հետո անհրաժեշտություն էր առաջացել լրացուցիչ հարցեր ուղղել կառավարությանը, մասնավորապես էկոնոմիկայի արդարադատության նախարարներին և պետեկամուտների կոմիտեին։ Հարցերը վերաբերել են փոքր և միջին բիզնեսի վրա համավարակի ունեցած ազդեցությանը։ Լրացուցիչ տեղեկատվություն ենք ընտրել, թե կրճատված աշխատատեղերի, փակված իրավաբանական անձանց կամ բիզնեսների գործունեությունը ժամանակավորապես դադարեցրած, սննկացած, լուծարված, սննկացման և լուծարման մեջ գտնվող սուբյեկտների վերաբերյալ տեղեկատվություն ամսական կտրվածքով։ Այդ տեղեկատվության պահանջի նպատակը այն է, որպեսզի մենք կարողանանք ընթացս վերլուծել, թե ընթացքում ինչպիսի դժվարություններ է ունեցել բիզնեսը և հատկապես փոքր միջին բիզնեսը, որպեսզի հասկանալ, թե արդյոք ժամանակին և անհրաժեշտ ծավալով նաև պետական միջոցառումներ են իրականացվել այդ ուղղությամբ, որպեսզի կարողանանք նաև դատողություններ կառուցել այդ ուղղությամբ։ Հանձնաժողովի ուղղած հարցերին պատասխանել են մի շարք գերատեսչություններից։ Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունից տեղեկացրել են, որ 2020 թվականի ընթացքում ձեռք է բերվել 20,560 բժշկական դիմակ, 1,500 զույգ ձեռնոց, 260 լիտր ալկոգել և 4 անհպում ինֆրակարմիր ջերմաչափ։ 20 թվականի ընթացքում կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության կողմից գնվել են ապրանքներ 1,926,000 դրամի և ծառայություններ 376,000 դրամի։ Ուսման վարձի փոխհատուցման մասով օգտվել են 3,470 ուսանող, ընդհանուր գումարը կազմել է 760,619,000։ Հայաստան համահայկական հիմնադրամը կորոնավիրուսի դեմ պայքարի արդյունավետությունն ուսումնասիրող ազգային ժողովի քննիչ հանձնաժողովին է ներկայացրել COVID-19-ը Հայաստան միասին հաղթահարենք համավարակը դրամահավաքին հավաքագրված գումարների ծախսման ուղղությունները։ Համաձայն հաշվետվության
մոտ 300 000 դոլար ուղված է եղել Հայաստանում շտապօգնության ծառայության անձնակազմին։ Դա բավականին մեծ մասն է կազմել։ Բժշկական սարքավորումներին է ուղվել 275 000 դոլար, որոնցից առավել խոշորները։ Արհեստական օդափոխության սարք 8 սարքավորում 53,645 դոլար։ Մյուս խոշոր ուղությունը դա տոնս դյուրակիր թվային ռենտգեն, 2 միավոր, վճարվել է 53,083 դոլար։ Թթվացնային խտացուցիչների 123 խտացուցիչ է ձեռք բերվել 68,400 դոլարի և համակարգչային ռադիոգրաֆիկ համակարգ 1 միավոր 27,500 դոլար։ Հանձնաժողովի նախագահը հավելել է, որ դրամահավաքի վերաբերյալ մանրամասն հաշվետվությունը հնարավոր կլինի ստանալ հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի կողմից տարեկան հաշվետվությունը հաստատելուց հետո։ Հանձնաժողովի անդամ իմ քայլը խմբակցության պատգամավորները դժգոհել են, որ լրացուցիչ հարցերի մշակմանը չեն մասնակցել և տեղյակ չեն, ինչ հարցեր են կազմվել։ Իմ քայլի Ցերիկ Նաստիգրանյանը դժգոհեց, որ իրենք գալիս են հանձնաժողովի նիստին չիմանալով, որ ուղարկվել են լրացուցիչ հարցեր, որոնց բովանդակությանը ծանոթ չեն։ Մենք պիտի նախապես իմանանք, ինչ հարցեր են ուղղվում պետական մարմիներին, հետո դրանք հրապարակվեն։ Մեզ մոտ գործում է հակառակ տրամաբանությունը։ Ուղարկվում են, հետո հրապարակվում են կամ մեզ դրանց մասին տեղյակ են պահում։ Իմ քայլը խմբակցության պատգամավոր Ծովինար Վարդանյանն էլ նկատեց, որ եթե սա անդիմության քննիչ հանձնաժողովը չէ, ապա այդ հարցերից պետք է տեղյակ լինեն բոլոր անդամները։ Երբ համագործակցային մտնոլորտի կոչ է կանում, մենք էլ ասում ենք, որ որպեսզի լինի բովանդակային քննարկում և համագործակցային մտնոլորտ, մենք պետք է տեղյակ լինենք բոլոր ուղարկված հարցերից, որպեսզի կարողանանք պատշաճ ձևով ներկայանալ հանձնաժողովին և բովանդակային քննարկում ունենալ։ Հանձնաժողովի նախագահ Արկադի Խաչատրյանը նշեց, եթե իշխող խմբակցության ներկայացուցիչները ցանկանան մասնակցել հարցումների մշակմանը, որևէ խնդիր չկա։ Ազգային ժողովի կանոնակարգ օրենքի համաձայն հարցումներն ուղարկելու համար անհրաժեշտ չէ հանձնաժողովի որոշում, այլ հարցումներն ուղարկվում են առնվազն 1/4 նախաձեռնությամբ։ Կորոնավիրուսի դեմ պայքարի արդյունավետությունն ուսումնասիրող ազգային ժողովի քննիչ հանձնաժողովի նախագահ Արկադի Խաչատրյանը պետական կառույցներին կոչ է արել իրենց տրամադրել ամբողջական ու սպառիչ տեղեկատվություն։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն այսօր այցելել է Գեղարքունիքի մարզ։ Վարչապետը տարածքային կառավարման ու ենթակառուցվածքների նախարար Սուրեն Պապիկյանի, կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Վարամ Դումանյանի, Գեղարքունիքի մարզպետ Գնել Սանոսյանի ուղեկցությամբ այցելել է մարզկենտրոն, Գավառի, Թիվ 2 միջնակարգ դպրոց և ծանոթացել իրականացված վերակառուցման աշխատանքներին։ Դպրոցի հին շենքը կառուցվել է 1967 թվականին, 2016-ին իրականացված ուսումնասիրությունների արդյունքում պարզվել է, որ կառույցը խիստ վթարային է ու վտանգավոր։ Դասապրոցես իրականացնելու համար եղել են նաև շենքից քարաթափման դեպքեր, իսկ ներսի պատերը ճակած էին։ Արդյունքում որոշում է կայացվել հիմնովին վերակառուցել դպրոցը, շինաշխատանքներն ավարտվել են 2020 թվականի վերջում։ Շինարարության մեջ օգտագործվել է մինչև 580 տոննա երկաթյա ամրան։ Դպրոցը կառուցված է սեյսմակայունության նորագույն պահանջներին համապատասխան, սեյսմակայուն մինչև 9 բալ երկրաշարժի դեպքում։ Դպրոցի նոր շենքը կառուցվել է տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարության Հայաստանի տարածքային զարգացման հիմնադրամի միջոցով իրականացվող դպրոցների սեյսմիկ անվտանգության բարելավման ծրագրով։ Կառավարության և ասիական զարգացման բանկի ներդրումը կազմել է 1,380,000,000 դրամ։ Դպրոցը շինարարության ընթացքում իր հիմնական հասցեում չգործելու հետևանքով աշակերտների թվաքանակի կորուստ չի ունեցել։ Այս պահին Պապին Ղանդիլյանի անվան դպրոցի աշակերտների թիվը 422 է, իսկ նոր շենքի շահագործումից հետո այս թիվը կարող է ավելանալ։ Այն նախատեսված է 576 աշակերտի համար։ Նոր շենքը հարմարեցված է հաշմանդամություն ունեցող անձանց համար, ունի վերելակ, կահավորված դասասենյակներ, միջոցառումների դահլիճ, մարզադահլիճ, լաբորատորիաներ։ Գեղարքունիքի մարզը սուբվենցիոն ծրագրերի մասով ամենաակտիվներից է։ Պետք է այս տրամադրությունը փոխանցենք Հայաստանը նորովի կառուցելու, մեր տեսլականը պետք է շատ ակտիվ իրագործվի։ Ընդ որում իրագործվի ոչ միայն պետության կառավարության համայնքների, այլ մասնավորի ներգրավմամբ։ Գեղարքունիքի մարզպետարանում անցկացված խորհրդակցության ժամանակ վարչապետ Նիկոլ Փաշինյանն անդրադարձել է նաև անվտանգության միջավայրին և առկա խնդիրների լուծմանը։ Մենք պետք է նաև այս տրամադրությունը փոխանցենք, որ Հայաստան նորովի կառուցելու մեր տեսլականը պետք է շատ ակտիվ իրագործվի, ընդ որում իրագործվի ոչ միայն պետության, ոչ միայն կառավարության, ոչ միայն համայնքների,
այլև մենք պետք է քաջալերենք նաև մասնավորին այդ կառուցման գործընթացին, ներդրման գործընթացին մասնակցելու։ Իհարկե սրա համար շատ կարևոր է մեր երկրի սոցիալ-հոգեբանական վիճակը, անվտանգային միջավայրը, իհարկե Գեղարքունիքի մարզի շուրջ նույնպես անվտանգային միջավայրի փոփոխություն է տեղի ունեցել։ Մենք այսօր դրա հետ կապված հարցեր նույնպես կքննարկենք, թե ինչպես ենք մենք այս նոր իրավիճակում ապահովելու մեր անվտանգությունը և ինչպես ենք այս նոր միջավայրում մարդկանց ունեցած մտավախությունները փարատելու, մարդկանց մեր քաղաքացիների բարձրացած հարցերին պատասխանելու։ Գեղարքունիքի մարզպետարանում կայացած խորհրդակցությունից հետո վարչապետ Նիկոլ Փաշինյանը շրջել է Գավառում, լսել քաղաքացիներին, պատասխանել նրանց հարցերին։ Արդեն պետք է սովորած ունենք սուտը ճշտից տարբեր։ Արդեն պետք է սովորած ունենք։ Հակելով, հակելով ինչ արդեն լուծելու, ավել լավ է դուք այնքան արդեն դուք էլ ես ամեն ինչի միջով անցած, սուտը պետք է կարենաք ճշտից տարբեր։ Ամեն ասացի պետք չի հավատա։ Եվ այսքան ժամանակ ասենք դեք բանից նոյեմբերից սկսած ինչ ինֆորմացիաներ են տվել, չէ՞։ Հիմա կարա գոնե վերլուծելով սուտը ճշտից տարբեր։ Ոչ դեռ առանց չէ դենեն չի, ես ընեն չի, համար առաջին չի, որ տենց ցավոք սրտի ամեն ինչ հիմա լավ է, բայց պրոբլեմներ ունենք, բայց մի հատ էլ ունենց լրատվական փոթորիկներ են անում, ինչի համար, մարդկանց հուսահատացնելու համար։ Դիմանում ենք, մենք դիմանք, որո բաշնակ։ Ուրախ եմ շատ, որ այսքանից հետո տրամադրությունները ամենայն դեպս, այսպես ասած, Հրի նորմալ է, լավ չեմ ուզում ասեմ, լավա Փաշինյան ջան, լավա, տարբերակ չկա, պետք է վերադառնանք, պետք է բնականոն կյանքը, պետք է բնականոն կյանքի վերադառնանք, ինչքան հնարավոր է շուտ, պրոբլեմներ ունենք, մեզ համար ամենացավոտ խնդիրը նոր էստեղ, ամենացավոտ խնդիրը գերիների խնդիրն է, անհետքորածների խնդիրն է, մենք պետք է այդ հարցերը ուր առաջ լուծենք, այո ապրես, առաջ իրադարձություններ կան, որ խանգարում են այդ խնդիրների լուծմանը, բայց պետք է աշխատենք և պետք է լուծենք։ Հայաստանի Հանրապետության նախագահի աշխատակազմի հասարակայնության հետ կապերի վարչությունը հերքում է որոշ զանգվածային լրատվամիջոցներում շրջանառվող տեղեկատվությունն այն մասին, թե իբր Հայաստանի նախագահ Արմեն Սարգսյանը նոյեմբերի 17-ին եղել է Բաքվում։ Դա ակնհայտ սուտ է եւ ապատեղեկատվություն։ Նախագահ Սարգսյանը ոչ այդ օրը, ոչ որևէ այլ օր չի եղել Բաքվում։ Ինչ վերաբերում է նոյեմբերի 17-ին, այդ օրը Հանրապետության նախագահի նստավայրում իր աշխատանքային ժամանակացույցով նախատեսված հանդիպումների շրջանակում Արմեն Սարգսյանը ընդունել է Հայաստանում Կանադայի նորանշանակ արտակարգ և լիազոր դեսպան Էլիսոն Մերի Լոքլերին։ Վերջինս նախագահ Սարգսյանին է հանձնել իր հավատարմագրերը։ Հորդորում ենք մեր գործընկերներին ձեռն պահ մնալ, անհետ-հետ ակնհայտ սուտ տեղեկատվություն և անհայտ ծագման անձանց կեղծ հայտարարությունները տարածելուց, ասված է հաղորդագրության մեջ։ Երևանի Բաղրամյան պողոտայում կայացել է Հայրենիքի Փրկության շարժում նախաձեռնության հանրահավաքը։ Շարժման անդամները շարունակել են փակ պահել պողոտան և պահանջել Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի հրաժարականը։ Այսօր վաղը հանգուցալուծումը կլինի լրագրողների հետ զրույցում, ասել է Վազգեն Մանուկյանը։ Մենք պլան Այով աշխատում էինք, երբ որ տեղի ունեցավ պաշտպանության նախարարության ավելի շուտ շտաբի հայտարարությունը, մենք մեր գործնեությունը ծավալեցինք միայն այդ կետի շուրջը, որտեղ դա շատ վճռական նշանակություն ուներ։ Այսօր հանգուցալուծումը, այսօր վաղը հանգուցալուծումը կլինի և կտեսնենք մեր շարունակությունը մեր գործում։ Ստեփանակերտի համար 3 դպրոցի ուսուցչական և աշակերտական կազմը որոշել են նախնական զինվորական պատրաստության դասասենյակը կոչել Վալերի Սարգսյանի անունով։ Տեղադրվել է հուշատախտակ, հակիրճ կենսագրությամբ։ Նա մեզ մոտ քիչ է աշխատել, 2 տարի, բայց այդ կարճ ժամանակահատվածում դարձել է մեր կոլեկտիվի համար թանկ մարդ։ Մենք այս հուշատախտակը որոշեցինք բացել և վերանվանել
մեր ՆԶՊ-ի կաբինետը իր անունով, քանի որ բոլորս ուզում ենք, որպեսզի մի անկյուն լինի նվիրված Վալերի Սարգսյանին։ Իհարկե առանց հուզմունքի հնարավոր չի անցնել այս հուշատախտակի մոտով, որ կհիշեցնի Վալերայի մասին։ Սենյակի անվանափոխության արարողությունից հետո դպրոցում երբեք չի մարի նրա աչքերի փայլը խորագրով միջոցառում էր կազմակերպվել։ Մարտական ընկերները դժվարությամբ են խոսում Վալերիի մասին, սակայն բոլորի բնութագրումը մեկն է, որ անգամ խաղաղ պայմաններում Վալերին իր կյանքն առանց զինվորական համազգեստի չէր պատկերացնում։ Գիտակցաբար գնացել է դեպի Մահվան Ճիրյաններ, հարհամարելով Մահը։ Վերջին օրերին ես խոսացել եմ իր հետ, ինքը գտնվել է Երևանում, զնայում եմ, ասում եմ, հոսպիտալում ես, ես ինչ որտեղ ես, բան արել, սենց մի քիչ բան արած, շշմած, չէ ասում, ինչ հոսպիտալ, այն ընտանիք, հեծ ախոխոց տսնա, խնդրալը, ասալում, մալում, կյաս վեջ, ասալում պրծա, որոդի նշանատու ավեր համաձյանի, մենե վեջը մթա բալվետատայի հետ տղանա, այն տղերք են տղնգերինք։ Վալերի Սարգսյանն իր ընտանիքի անդամների միշտ նախապատրաստում էր, անգամ ամենավատին։ Կնոջ խոսքով ամուսինը ընտանիքի անդամներին միշտ հիշեցնում էր, որ իրենց ընտանիքը սպայի ընտանիք է։ Ընտանիքում մենք բոլորս պատրաստ ենք այդ մարտահրավերին, միշտ հիշեցնում էր, գիտես, սպայի կնոջ պարտականությունները։ Ես կատակով ասում, իսկ սպայի կինը իրավունքներ չունի, ասեց ոչ։ Մենք սովորել էինք 20 տարվա համատեղ կյանքի ընթացքում, նա ամբողջ երկյանքը 31 տարին, 48-ից 31 տարին նվերեց զինված ուժերին։ Եվ ես ամեն ինչի պատրաստ էի, բայց երևի պատրաստ չէինք նրա կորստին։ Այսօրվանից հետո մենք մեր պայքարը ավելին պետք է լինի, քան մինչև այդ էր։ Մենք պիտի փորձենք մեր սերունդներին դաստիարակել նրա ոգով, նրա հայրենասիրությամբ, նրա սխրանքներով։ Սերունդների դաստիարակության մասին խոսել է նաև կրթության, գիտության և մշակույթի նախարար Լուսինե Ղարախանյանը։ Հիշել է 44-օրյա պատերազմում կրթության համակարգի 13 զոհերին։ Սա շատ ծանր է մեր համակարգի համար, և չգիտեմ լավ է թե վատ, որ մենք այսքան փառահեղ կերպարներ ունենք, և մենք դաստիարակելու և կրթելու օրինակներ էլ պետք չեն։ Սա երևի վատ է նաև, որ այս փառահեղ տղաները ամեն քայլափոխի հետաքրքիր կերպարներ են, ճիշտ կենսագրություններ, ճիշտ ապրած կյանք, որ ոչ մեկը չի կարող որևէ բան ասի։ Նրանք գնացին, որպեսզի կատարածեն ձեր և մեր երազանքները, իսկ մենք մեր բարգագծով, սիրելի աշակերտներ, պետք է ապրենք այնպես, որպեսզի կատարածենք մարդից առաջ նրանց ունեցած երազանքները։ 44-օրյա պատերազմի ընթացքում կրթության ոլորտի ներկայացուցիչներից 29-ն անմահացել են, երկուսը անհետ կորածների ցուցակում են, իսկ դպրոցի տնօրեններից մեկը գերության մեջ է գտնվում։ Ռուսական խաղաղապահ զորախմբի մարդասիրական արձագանքման կենտրոնի սակրավորները շարունակում են հետազոտել Արցախում մասնավոր տների և ենթակառուցվածքների սոցիալապես կարևոր օբյեկտների պայթյունավտանգ առարկաների արկայությունը, այս մասին տեղեկացնում են Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարությունից։ Ռուս խաղաղապահների կողմից 27 դիտակետում իրադրության շուրջօրյա մոնիթորինգ ու հրադադարի ռեժիմի պահպանման վերահսկողություն է իրականացվում։ Հրադադարի պահպանման ռեժիմը պահպանվում է շփման գծի ողջ երկայնքով։ Ներկայում Ռուս խաղապահների աջակցությամբ Մարտակերտ քաղաքի հիվանդանոցը սկսել է հիվանդների ընդունելությունը, իսկ դպրոցներում վերականգնվել է ուսումնական գործընթացը։ 2020 թվականի նոյեմբերի 23-ից ռուսական սակրավորների կողմից չպայթած զինամթերքից ընդհանուր առմամբ մաքրվել է 1623 հեկտար տարածք, 508 կիլոմետր ճանապարհ, 1577 շենք շինություն, այդ թվում 30 սոցիալապես նշանակալից օբյեկտ հայտնաբերվել ու վնասազերծվել է 25154 պայթուցի առաշկա։ Մարտի 9-ի ժամը 11-ի դրությամբ հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության ընդհանուր 175198 դեպք, որոնցից 165096-ը առողջացած, 3232-ը մահվան ելքով։ Կորոնավիրուսային հիվանդությամբ այս պահին փաստացի բուժում է ստանում 6038 պացիենտ։ Ընդհանուր առմամբ կատարվել է 755348 թեստավորում, այսպիսով 3 կատարվել է 1643 թեստավորում, որից հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 100
182 նոր դեպք, ապա քինվել է 142 քաղաքացի, արձանագրվել մահվան 7 դեպք։ Նախորդ օրն արձանագրվել է մահվան 3 դեպք, երբ պացիենտներն ունեցել են կորոնավիրուսային վարակ, սակայն մահը վրա է հասել այլ հիվանդության պատճառով։ Այդպիսի դեպքերի ընդհանուր թիվը 832 է։ Աշխարհում վերջին մեկ օրվա ընթացքում հայտնաբերվել է կորոնավիրուսով վարակման ավելի քան 354,000 դեպք։ Ընդհանուր առմամբ աշխարհում գրանցվել է կորոնավիրուսով վարակման 116,521,000-ից ավելի դեպք, բացի դա COVID-19-ի հետևանքով զոհերի թիվն անցել է 2,589,000-ը։ Վիրուսից ապակինվել է 93 միլիոնից ավելի մարդ։ Չնայած Միացյալ Նահանգներում մեծամասշտաբ պատվաստումներին, վիճակագրությունը հնարավորություն չի տալիս երկրին առաջատարի դիրքերը զիջել։ Այստեղ վարակակիների թիվն անցել է 29 միլիոնը։ Վարակման ամենաշատ դեպքերը գրանցվել են Տեխասում, Կալիֆոռնիայում, Ֆլորիդայում և Նյու Յորքում։ Չնայած ծանր իրավիճակին, Նյու Յորքի աշակերտները պատրաստվում են դպրոց գնալ մարտի 22-ից։ Կորոնավիրուսային վարակի տարածման պատճառով Բրազիլիայի մայրաքաղաքում սահմանվել է պարետային ժամ։ Նշվում է, որ իրավիճակը կրիտիկական է։ Բնակիչներն իրենց տներում պետք է մնան երեկոյան 10-ից մինչև առավոտյան 5-ը։ Տեղաշարժի սահմանափակումը կգործի մինչև մարտի 22-ը։ Ժամը 22-ից հետո աշխատանքը շարունակել թույլատրվում է միայն առողջապահական հաստատություններին, անասնաբուժական կլինիկաներին և ուղարկավոր մամբյուրոներին։ Բրազիլիան աշխարհում 3-րդն է այստեղ կորոնավիրուսով վարակված 11 միլիոնից ավելի մարդ կա։ Մեծ Բրիտանիայում հակառակն է, ամեն շաբաթ սահմանափակումները հետս հետ է թուլացվում են, այս շաբաթ երեխաներն արդեն դպրոց կարող են գնալ, և նույն ժամանակ մեծ թափով ընթանում է պատվաստումների գործընթացը։ Մեծ Բրիտանիան աշխարհում 5-րդն է, վարակակիրը 4 միլիոնից ավելի մարդ։ Նունե Գրիգորյան, Կարեն Թադևոսյան, Այսօր։ Արնվազն 7 մարդ է զոհվել Կալկաթայի կենտրոնական Ստրենդ փողոցի վրա գտնվող գրասենյակային շենքում բռնկված հրդեհի պատճառով։ Զոհերի թվում կա 4 հրշեջ, ոստիկան, երկաթուղային սպա և անվտանգության ծառայության աշխատակից։ Եվս 2 մարդ անհետ կորած է համարվում։ Շենքը պատկանում է երկաթուղային ընկերությանը։ Տեղի ունեցածի փաստով կատարվում է հետաքննություն։ ԱՄՆ Միչիգան նահանգի Նուեիգո քաղաքի դպրոցի 16-ամյա աշակերտ ինքնաշեն պայթուցիկ սարք է տարել ուսումնական հաստատություն և պատահաբար պայթեցրել այն։ Տուժել է 6 մարդ, այդ թվում պայթեցնողն ու դասղեկը։ Ոստիկանությունը զբաղվում է տեղի ունեցածի հանգամանքների ուսումնասիրմամբ և փորձում պարզել պայթուցիկի տեսակը։ Բողոքելով խտրականության և բռնության դեմ, Մեքսիկայում ֆեմինիստները բենզին են լցրել և այրել կանանցից բաղկացած ոստիկանական շղթան, որի հետևանքով 62 ոստիկան և 19 քաղաքացիական անձ տարբեր աստիճանի վնասվածքներ են ստացել։ Մայրաքաղաքի իշխանությունները երթի պատճառով ցանկապատել էին պատմական շենքերն ու հուշարձանները դրանք վանդալիզմից պաշտպանելու համար։ Ակցիան սկսվել է քաղաքի կենտրոնում գտնվող հեղափոխության հրապարակում, որտեղ ցուցարարների մեծ մասը քանդել էր 67 մետրանոց ցանկապատը, որից հետո մուրճերով և ներկով շարժվել էր դեպի անկախության հրապարակ, որտեղ գտնվում է ազգային պալատը։ Նունե Գրիգորյան, Կարեն Թադևոսյան, Այսօր։ Պետական եկամուտների կոմիտեի նախաձեռնությամբ պարզեցվել է էքսպրես բեռների հայտարարման գործընթացը։ Կառավարության որոշմամբ հաստատվել են էքսպրես բեռների համար ապրանքային և ուղևորային հայտարարագրի պարզեցված թղթային ձևերը։ Եթե մի տնտեսվարող փոխադրում էր տեղափոխում էր ապրանքը օտարերկրյա պետություն մի քանի այլ տնտեսվարողների հետ գործարքի միջոցով, ապա նա պետք է ներկայացներ մի քանի տարբեր ապրանքային հայտարարագրեր, և ստեղծված իրավիճակից ելնելով կառավարության 126 որոշման հիման վրա, որը ուժի մեջ է փետրվարի 6-ից, տեղի ունեցավ փոփոխություն և միջև հայտարարագիր ներկայացնելու համար այդ էլեկտրոնային համակարգի ներդրումը պարզեցված ընթացակարգով սահմանեց որոշում, որպեսզի այլևս տնտեսվարողները արագացված ընթացակարգով տեղափոխեն իրենց ապրանքները։ Շուրջ 30 տարի տարբեր երկրներից էքսպրես բեռների տեղափոխմամբ զբաղվող ընկերության հայաստանյան ներկայացուցիչը արդեն սեփական փորձով է համոզվել նոր կարգի առավելության մեջ։ Գործընթացը նախկինում ժամանակատար էր ու ծախսատար, այժմ ճիշտ հակառակը։ Հիմա այդ ժամանակատվածը, որը նախկինում անում ենք 4-5 հոգու ենք կարողանում սպասարկել ֆիզիկապես, եւ այս ժամանակատվածը հիմա կսպասարկենք 10-20 ֆիզանձի կազմակերպություններ։ Ապրանքների հայտարարման պարզեցված ընթացակարգը հնարավորություն է տալիս սուրհանդակային ծառայությունների կողմից տեղափոխվող առաքանիների մեջ պարունակվող յուրաքանչյուր ապրանքի համար առանձին մաքսային հայտարարգիր այլևս չներկայացնել։ Ամբողջ խմբականակը կարող է հայտարարագրվել մեկ միասնական փաստաթղթով էքսպրես փոխադրողի կողմից։ Օրինակ կազմակերպությունը, եթե այստեղ վերցնենք, որ 13 ֆիզանձերի համար
նախկինում պետք է լրացներ 13 ապրանքային հայտարարագիր, այսօր մեկ ռեստրով, մեկ փաստաթղթով կարող է արդեն 13-ի անունով էլ ուղարկել բերները, ավելի հեշտ, ավելի արագ։ Էքսպրես բերների համար ուղևորային և ապրանքային մաքսային հայտարարագրերի թղթային տարբերակների պարզեցված ընթացակարգը էապես կհեշտացնի տնտեսվարողների գործը։ Կողոպուտի վերաբերյալ հաղորդումը ոստիկանության Գյումրի քաղաքի Կումայրի բաժնում ստացվեց մարտի 7-ի ցերեկը։ Մազմանյան փողոցի 37-ամյա բնակչուհին հայտնում էր, որ մարտի 6-ին երեկոյան ժամը 21-ին մոտ մի անծանոթ տղամարդ հրել կոտրել է տանդուրը և փորձել է հափշտակել ննջասենյակի սեղանին դրված նոթբուքը։ Այդ պահին ինքը վրա է հասել նրա ձեռքից խլել նոթբուքը, սակայն քաշքշոցի ընթացքում տղամարդն իր ժակետի գրպանից հափշտակել է բջջային հեռախոսն ու դիմել փախուստի։ Կինը նաև բացատրեց, թե ինչու անմիջապես հաղորդում չի տվել, ըստ նրա միջադեպից իրեն վատ էր զգացել, միայն հաջորդ օրներ ուշքի եկել ու հասկացել, որ դեպքի մասին պետք է հայտնել ոստիկանություն։ Ուշացումը սակայն չխանգարեց Կումայրիի քրեական հետախույզներին արագ բացահայտելու հանցագործությունը։ Ձեռնարկվեցին անհետաձգելի միջոցառումներ, որոնք արդյունք տվին հենց հաղորդում տալու օրը։ Ստացված օպերատիվ տեղեկություններն իրացնելիս կողոպուտը կատարելու կասկածանքով ժամը 19:30-ին Արթիկ քաղաքի Հակոբյան փողոցի իր տնից բաժին բերման ենթարկվեց նախկինում դատված 38-ամյա տղամարդը։ Բաժնում նա խոստովանեց, որ բջջային հեռախոսն ինքն է հափշտակել։ Խոստովանեց, բայց հեռախոսն այլևս չկար։ Ահազանգի ուշացումն այս հարցում որոշիչ էր։ Ձեռնարկվում են միջոցառումներ գողոնը հայտնաբերելու ուղղությամբ։ Տղամարդը ձերբակալվել է, հարուցվել է քրեական գործ, կատարվում է նախաքննություն։ Մարտի լույսի 9-ի գիշերը ժամը 5:20-ի սահմաններում ոստիկանության աշտարակի բաժնի ծառայողները գիշերային շրջիկ ծառայության ընթացքում Ուջան համայնքում հայտնաբերեցին և թմրանյութ պահելու և օգտագործելու կասկածանքով բաժին բերման ենթարկեցին Գյումրիի 25-ամյա մի բնակչի իր մեքենայով հանդերձ։ Բերման ենթարկվածի անձնական խուզարկությամբ գրպանից հայտնաբերվեց չորացված, մանրացված մարիխուանայի նման ող զանգվածներով 3 փաթեթ։ Պայուսակից հայտնաբերվեց նմանատիպ զանգվածներով և տարբեր քաշերով 17 փաթեթ։ Նաև պլաստմասե տարած շուրջ 10 գրամ մարիխուանայի նման ող զանգվածով կպչուն ժապավեն ու էլեկտրական կշեռք։ Ըստ գյումրեցի երիտասարդի հայտնաբերվածը թմրանյութ է։ Հայտնաբերվածն արգրավվել է, նշանակվել են փորձաքննություններ, դեպքի հանգամանքները պարզվում են։ Վերջին ամիսներին ոստիկանության վաղարշապատի բաժնի սպասարկման տարածքում բնակարանային գողության դեպքեր էին արձանագրվել։ Անցած տարվա սեպտեմբերին մտել էին Մեծամոր գյուղի Չարենցի փողոցի առանձնատներից մեկն ու ննջանի մահճակալի տակից գողացել 2 միլիոն դրամ ու 400 եվրո։ Այս տարվա հունվարի 29-ին ևս Մեծամոր գյուղի մի տնից փորձել էին գողություն անել։ Այս դեպքում Թիրախում գյուղի Աբովյան փողոցի առանձնատներից մեկն էր։ Նախորդի պես տանտերերը տանը չէին եղել։ Նախ բակ էին մտել, ապա տեխնիկական միջոց օգտագործելով բացել էին խոհանոցի պատուհանը։ Փետրվարի 25-ին էլ դարձյալ օգտվելով տանտերերի բացակայությունից և դարձյալ տեխնիկական միջոց օգտագործելով բացել էին Մեծամոր գյուղի Շիրազի փողոցի տներից մեկի ննջասենյակի պատուհանը, մտել ներս ու 150,000 դրամ գողացել։ Ոստիկանության վաղարշապատի բաժնի տարբեր ստորաբաժանումներ սկսեցին տարաբնույթ միջոցառումներ ձեռնարկել։ Անչափահասների գործերով և ընտանիքում բռնության կանխարգելման բաժանմունքի ծառայողներին հաջողվեց տեղեկություններ ձեռք բերել։ Հանցագործությունները կատարած անձի ինքնության վերաբերյալ, մինչ այդ էլ փաստական տվյալներ էին ստացվել, որ գողություններն ու փորձը կատարել է նույն անձը։ Ոստիկանների օպերատիվ տեսադաշտում հայտնված տղամարդը, որը հենց Մեծամոր գյուղի բնակիչ է, մարտի 4-ին կասկածանքով բերման ենթարկվեց ոստիկանության վաղարշապատի բաժին, որտեղից էլ ներկայացվեց տարածքային քնչական մարմնին հարցաքննության։ Նա տվել է խոստովանական ցուցմունք։ Գողոնը հայտնաբերելու միջոցառումներն ու հարուցված քրեական գործերի նախաքննությունը շարունակվում Men. Ոստիկանության տարածքային ստորաբաժանումների ծառայողներն ակտիվորեն շարունակում են բնակչության հետ բացատրական աշխատանք իրականացնել ապօրինի զենք-զինամթերքի կամավոր հանձնման ուղղությամբ։ Արամուս գյուղի մի բնակիչ ոստիկանության կոտայքի բաժնում կամավոր հանձնել է Կալաշնիկովի գնդացիր պայթուցիչներով F1 տիպի նռնակներ ու փամփուշտներ։ Ոստիկանության Արարատի մարզային վարչության Մասիսի, Արարատի և Արտաշատի բաժինների ծառայողների բացատրական աշխատանքի արդյունքում հիշալ ստորաբաժանումներում ապօրինի զենք-զինամթերքի կամավոր հանձնման դեպքեր են արձանագրվել։ Մասնավորապես Մասիսի բաժնում գործարանային համարով Կալաշնիկովի ինքնաձիգի և փամփուշտների, Արարատի և Արտաշատի բաժիններում ատրճանակների և փամփուշտների։ Արդյունավետ էր նաև ոստիկանության Գեղարքունիքի մարզային վարչության ու Սևանի բաժնի ծառայողների բացատրական աշխատանքը։ Գավառում բնակվող մի տղամարդ մարզային վարչությունում կամավոր հանձնել է Կալաշնիկովի ինքնաձիգ ու փամփուշտներ։ Լճաշեն գյուղի մի բնակիչ էլ Սևանի բաժին է բերել գործարանային արտադրության թմբուկավոր ատրճանակ,
հետուցիչով նռնակ ու փամփուշտներ։ Ապօրինի պահվող զենգզինամթերքի կամավոր հանձնման դեպքեր են արձանագրվել նաև ոստիկանության Վայոց ձորի մարզային վարչության Ջերմուկի և Վայքի բաժիններում։ Երկու դեպքում էլ քաղաքացիները կամավոր հանձնել են Կալաշնիկովի ինքնաձիգներ, փամփշտատուփեր ու տարբեր տրամաչափի փամփուշտներ։ Ոստիկանության Ախուրյանի բաժնի ծառայողների բացատրական աշխատանքի արդյունքում էլ Ախուրյան գյուղի բնակիչներից մեկը կամավոր հանձնել է տոստիպի հրացան ու տարբեր տրամաչափի փամփուշտներ։ Արդյունավետ էր նաև ոստիկանության Վաղարշապատի բաժնի ծառայողների բացատրական աշխատանքը։ Մուսալեռում բնակվող Միկին բաժնում կամավոր հանձնել է Արցախյան ազատամարտին մասնակցած ու զոհված ամուսնու թմբուկավոր ատրճանակը, պայթուցիչով նռնակն ու փամփուշտները։ Կրկին հիշեցնենք, որ ապօրինի զենգզինամթերքը կամավոր հանձնողներն ազատվում են քրեական պատասխանատվությունից։ Այս համատեքստում ոստիկանության ծառայողների բացատրական աշխատանքը շարունակվում է։